դրա համար ենք այստեղ շատ լավ ամեցիկ Պարոն վարչապետ Քարոզ Արշավի այս թեժ փուլում դուք հայտարարեցիք, որ Հայաստանում կան լրտեսներ, ոչ միայն քաղաքական, այլ իրավական առումով Ձեր հայտարարությունից հետո երբ արդեն քրեական գործ հարուցվեց եւ բարձրացավ որ խոսքը Բարգավաճ Հայաստանության երկրորդ համար Անդրանիկ Թևանյանի մասին է ըստ եւ իրավապահների Դուք այս օրերին բարբերաբար զգուշացումներ եւ սպառնալիքներ եք հնչեցնում ձեր գլխավոր ձեր իրավունք հայտնված այդ երեք ուժերի ներկայացուցիչների հասցեին եւ այս ֆոնին է այս գործահարություն արդյոք սա ինչ է մարդկանց համար կարծելու որ իրավապահները գործել են վերցուցումով այս քրեական գործահարությունով եթե ոչ այդտեղ նկարագրված դեպքերը վերաբերում են 2024 թվականի ապրիլի ազգային ժողովուրդի տեղի ունեցած փակնիստի քանի որ դուք ենթադրում եմ մանրամասներից տեղյակ կլինեք խոսքը արդյոք սահմանազատման հանձնաժողովների սահմանազատման գործընթացի վերաբերյալ այդ փակնիստի մասին էր որի ներկային եղել փոխվարչապետն ու արտգործնախարարը եւ այս վավերության գործը եթե դա ցույց չէ եւ իսկապես այն պարուսեցնել, որը որ իրավապահները պնդում են, դուք ինչպես եք գնահատում այստեղ իրավապահների աշխատանքը, այսինքն ստացվում է, որ 2 տարի, 2 տարի ձեր եւ նրանց պնդմամբ լրտեսը եղել է ազատության մեջ եւ շարունակել է գործել եւ երրորդ հարցը դուք նաեւ այստեղ նկարագրված է այն շրջանը, որտեղ Անդրանիկ Թևանյանը չի եղել ազգային ժողովի պատգամավոր, բայց այնտեղ նշված է, որ հավաքագրել է փաստեր, դուք ունեք տեղեկություններ, այսինքն նիստից ներկա ինչ-որ մեկն է կամ գուցե երկուսն են, չգիտեմ, մարդիկ են նրան տեղեկություններ փոխանցել այդ դեպքում պատասխանատվության այլ շրջանակներ ևս գուցե այստեղ ավելանան Եվ երրորդ հարցը դուք քիչ առաջ խոսեցիք Ռուսաստանի հետ փայլուն նորմալ հարաբերությունների մասին, ասում են, որ իրական է, արդյոք այս գործընթացը, ակնհայտ ես վարկեցի, այս քրեական գործը եւ այն բնույթները, որ դուք եք հնչեցնում ուղղության հետ կապված, սա արդյոք հենց հարաբերությունների ճգնաժամի մասին չի փաստում եւ առհասարակ ձեր գնահատումը ինչպես այն կանգնադառնալ հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Շնորհակալ եմ։ Նախ քրեական գործի մասին եկեք արձանագրենք, որ գործի օպերատիվ հատված իրականացրել է վարչապետի ենթակա մարմինը ազգային անվտանգության ծառայությունը, այսինքն ես բնականաբար բոլոր մանրամասներին կարող եմ տեղյակ լինել։ Երկրորդը, երբ որ լրտեսության գործը բացահայտվում, բնականաբար դա ունի նաև որոշակի օպերատիվ հետաքրքրություն։ Այսինքն մենք հիմա էլ ուրիշ լրտեսության գործեր ունենք, լրտեսներին չենք բռնում։ Մի պարզ պատճառով, որովհետև մենք հետևում ենք օպերատիվ, որպեսզի ցանցերը բացահայտվեն։ Գործելակերպերը բացահայտվեն, ել չեմ ասում, լրտեսի ստացած հանձնարարությունները նաև մեզ տեղեկություն են տալիս մեր դեմ իրականացվող հետախուզական գործունեության մասին եւ ձերբակալման որոշում կայացվում է այն ժամանակ, երբ որ օպերատիվ հետաքրքրությունը սպառվում է։ Այսինքն պարզ է, չէ, լրտեսը գործունեություն է ծավալ, հենց իմացանք լրտեսը գնալ միանգամից բռնելը, կներեք դա գրագետ չի։ Պետք է թողել իր կապերը տեսնել, տեսնելում հետ աշխատում, ումա փոխանցում ինֆորմացիա, ումից է ստանում ինֆորմացիա, ինչ հանձնարարություններ է տալիս իր կուրատորը իրան, ինչի մասին է այդ հանձնարարությունները, որովհետև այդ հանձնարարությունները ինֆորմացիա են չէ տալիս մեր դեմ իրականացվող հետախուզական գործունեության մասին։ Ում է ներգրավում, որ կուսակցության ցուցակում է հայտնվում, ոնց է հայտնվում այդ կուսակցության ցուցակում, այդ կուսակցության ղեկավարը ումից է ստանում հրահանգը, ինչու է կատարում այդ հրահանգը, գիտակցում է, թե չի գիտակցում, որ ինքը գործ ունի օտարերկրյա հատուկ ծառայությունից իրեն տրված հանձնարարականի հետ։ Եվ նա ով կատարում օտարերկրյա հատուկ ծառայության հանձնարարականը ինքը նույնպես առնվազն Չ կլասի լրտես է։ Հասկանում է, թե չի հասկանում, թե հասկանալու հետ պրոբլեմներ ունի եւ դա ավանդաբար հայտնի է հայ հանրությանը։
Այս բոլոր հարցերը պետք է պարզաբանվի, չէ՞։ Կապ ունի արդյոք նրա հետախուզման մեջ գտնվող որդու գործոնը, այդ գործոնով իր վրա ազդել են, թե չեն ազդել։ Թե ինքը կամավոր ծառայում է սեփական երկրի շահերի դեմ, թե ինչ-որ բիզնես շահեր ունի, եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսօր էլ լրտեսներ կան, որ գիտեն, որ լրտեսներ են։ Իրենք չգիտեն, որ մենք գիտենք։ Որ պահին ճիշտ համարենք գործողություն անել, այն պահին էլ ճիշտ է անում ենք այդ գործողությունը, որպեսզի այդ ռեսուրսը իր օպերատիվ հետաքրքրությունը, մեր հետաքրքրությունը ամբողջությամբ բավարարվի։ Որոշումը կայացվում այն պահին, երբ որ հասկանում ենք, որ արդեն ամեն ինչ գիտենք, էլ նոր բան իմանալ չենք կարող, հետևաբար պետք է գնալ արդեն գործողության։ Գործողությունը կասեցնել։ Մանրամասների մասին քննչական մարմինները ըստ պատահության կտեղեկացնեն, որտեղ դա արդեն քրեական գործով գտնվող հանգամանքներ են, որոնց վերաբերել հետագա պարզաբանումները կտրվեն։ Ինչ վերաբերում է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ, ասենք օրինակ Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունները։ Մինչև հիմա մենք ավիացիոն սև ցուցակում ենք։ Եվ մեզ չի հաջողվում դուրս գալ ավիացիոն սև ցուցակից, դա նշանակում է, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում ճգնաժամ կա, չի նշանակում։ Ես հասկանում եմ, որ Հայաստան-Ռուսաստան հարաբերություններում ճգնաժամ հարուցելու ցանկություն ունեցողների թիվը բավականին մեծ է եւ Հայաստանում եւ Ռուսաստանում։ Բայց ես ինչպես ասել եմ, մենք Ռուսաստանի հետ չենք վիճելու, առավելևս չենք կռվելու, որտեղ դա անլուրջ է։ Հայաստանը իր մասշտաբներով, Ռուսաստանը գերտերությունը, որին պետք է վերաբերվել հարգանքով եւ մենք վերաբերվում ենք հարգանքով։ Եվ Ռուսաստանի շահերին ենք մենք վերաբերվում հարգանքով։ Ես նախկինում ասել եմ, ելի ասում եմ, որ Հայաստանը երբեք ներգրաված չի եղել հակառուսական գործողությունների մեջ, ներգրաված չի եւ ներգրաված չի լինելու։ Ես ձեզ նախորդ բրիֆինգի ժամանակ պատվեցի մի դրվագ, որ պաշտոնական բանակցությունների ժամանակ ասվեց, որ Հայաստանի եւ Եվրամիության հարաբերությունների, Հայաստանի եւ Եվրամիության հարաբերություններին վնաս է հասցնում Ռուսաստանի շահերը։ Ես խնդրում եմ մի օրինակ բերեք։ Երկու անգամ այդ հարցը կրկնել եմ եւ ոչ մի օրինակ հնարավոր չի եղել բերել, որովհետեւ չկա այդպիսի օրինակ։ Ասում եմ, որ Ուկրաինայի նախագահը եկել է Հայաստան, կներեք, իսկ ինչու պետք է չգար Հայաստան։ Ինչի որ Հայաստան-Ադրբեջանի այդ կոնֆլիկտի մեջ էր, Ադրբեջանի նախագահ չէր գնում Ռուսաստան։ Կամ Ռուսաստանի նախագահ չէր գնում Ադրբեջան։ Շենք մենք ասենք եղել է տենց դեպքի, որ մենք ասենք ինչի է այն ժամանակ, երբ որ Հայաստանը Ադրբեջանի հետ կոնֆլիկտի մեջ էր։ Եղել է տենց բան, որ մենք ասենք ինչի է Ադրբեջանի նախագահ գնում Ռուսաստան կամ Ռուսաստանի նախագահ գնում Ադրբեջան։ Այսինքն ինչ մենք հարաբերությունները պետք է մանավանդ, ես դեռ 2022 թվականին ասել եմ, որ մենք Ուկրաինայի հետ կապված հարցերում այն ժամանակ հապկում մեր գործունեությունը նույնիսկ սառեցված չէր։ Ես ասել եմ, որ Ուկրաինայի հարցում Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցը չի։ Շատ բարձ տրամաբանություն է, ինչն է պրոբլեմը։ Ինչի պետք է Ուկրաինայի նախագահը չկար Հայաստան։ Ինչն է խնդիրը։ Էլ իմ ասում, որ առնվազն այնքան, ինչքան մեր կոնֆլիկտի ժամանակաշրջանում Ադրբեջանի նախագահը քանի անգամ է գնացել Ռուսաստան։ Կամ Ռուսաստանի նախագահը քանի անգամ է գնացել Ադրբեջան։ Այսինքն դա ինչ բան է, այսինքն ինչ մենք պետություն չենք, Ուկրաինան պետություն չի, Ուկրաինային ՄԱԿ-ի անդամ պետություն է, եվրոպական քաղաքական
Համայնքի անդամ պետությունը Արդյոք նույնն է այդեցիայի ստեղծությամբ ինչպես դուք եք պնդում պետությունից որպես գործողել ընդդեմ Հայաստանի շահերին գործելու համար։ Գիտեք, ես ուզում եմ ասել, որ Հայաստանը եւ Ռուսաստանը պայմանագիր ունեն միմյանց տարածքում լրտեսական գործունեություն չծավալելու։ Խախտվել է պայմանագիրը։ Չգիտեմ, դա ընթացքում կերևա։